Այսօր Women's Club-ի հյուրերն են Օմ Էներջի ընկերության ներկայացուցիչները եւ այսպես Օմ Էներջի ընկերության կոմերցիոն տնօրեն Գևորգ Հախվերդյան, մեր ծափահարությունները, մարքեթինգի բաժնի ղեկավար Գարի Ղազարյան, մեր ծափահարությունները, օֆիսի գլխավոր մենեջեր Սուսաննա Մկրտչյան, բարի երեկո ձեզ, եւ Huawei ընկերության ներկայացուցիչը Պրիցտավիցիլ կոմպանիայի Huawei Արչիլ Զառնաձը։ Նաշե вам аплодисменты, добрый вечер. Մի անգամից տամ առաջին հարցը ու շարունակենք մեր շփումը, հա, ի՞նչ ծագում ունի ընկերության անունը, ինչու Օմ Էներջի, ու ընդհանրապես պետք է խնդրեմ, որպեսզի մի քիչ պատմեք մեզ ձեր ընկերության մասին։ Ողջունում եմ բոլորին։ Ընկերությունը հիմնադրվել է 2016 թվականին երիտասարդ փորձառու մասնագետների կողմից եւ հասել ենք արդեն դառնալ գերմանական ASOLAR ընկերության պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում եւ համաշխարհային Huawei ընկերության գործընկերը։ Զբաղվում ենք արևային էներգետիկայով, նախագծումով եւ տեղադրումներով։ Իսկ ինչու հենց Օմ Էներջի, ըստ լատինական ծագման Օմը նշանակում է ավանդական ռեսուրսների կիրառման ավարտ եւ նոր ռեսուրսների սկիզբ։ Տվյալ դեպքում վերականգնող էներգետիկայի սկիզբ, այսինքն արևային էներգետիկայի զարգացում։ Եվ պետք է խնդրեմ ուշադրությունը մեր հանդիսատեսի եւ հերոսադիտողի, որովհետեւ այսօր մեզ մոտ հյուրեն այնպիսի ընկերության ներկայացուցիչները, որը ես ոնց հասկանում եմ մեծ զարգացում է ստանում, հա, այդ արևային էներգիայի օգտագործումը, ու ինձ թվում է բոլորին է հետաքրքիր այս թեման, խնդրեմ ներողություն։ Եվ այս առիթով Օմի անվան հետ կապված մեր մարքեթինգի բաժնի ղեկավարը ունի հայտարարություն հանդիսատեսին, ձեր թույլ տվությամբ։ Գարի Ղազարյան, բարև ձեզ։ Ողջույն։ Ես ունեմ մի հայտարարություն։ Այն համարձակով այս պահին կարող է սահմանել օրմոնի օրենքը ֆիզիկայի դասընթացից, կստանա նվեր Օմ Էներջի եւ Huawei ընկերության կողմից։ Կան այդպիսի համարձակներ, ովքեր են նոր դպրոցը ավարտել։ Ես հաստատ չեմ հիշի։ Ասեք, խնդրում եմ ձեզ գաք այստեղ։ Ունենք համարձակին, արդեն հանդիսատեսից։ Բարև ձեզ բոլորին։ Сила прям пропорциональна напряжению и обратно пропорциональна сопротивлению. И равно уделённое на R. Браво. Վերանունը Սամվել։ Սամվել ջան։ Մասնագիտությունը Ինժեներ по биомедицинской технике. Спасибо. Շնորհակալություն, շնորհակալություն։ Օմ Էներջի ընկերությանը շնորհակալություն ձեզ։ Браво։ Կան էլի հարցեր։ Ոնց որ այդ ուղիղ վերելք։ Այսպես մեր Facebook-յան էջում անցկացվում է խաղարկություն, բոլորը կարող են մասնակցել։ Ճարեն ջան, ձեզ էլ նվերուն ենք։ Շնորհակալություն շատ, Գարի ջան, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այ ինչ խոշորամասշտաբ ծրագրեր եք իրականացրել մինչ այս օրը։ Օմ Էներջին 16 թվականից իրականացնում է խոշորամասշտաբ նախագծեր, այս պայն ունենք Հայաստանում կառուցված 11 մեգավատից ավելի հզորությամբ կայաններ, որոնք տարեկան կարող են արտադրել 5 միլիարդ դրամին համարժեք էլեկտրոէներգիա, նաև արդեն ունենք մեծ նախագծեր Վրաստանում։ Բաչոմ կիլովատ։ Ինչ արժի կիլովատը։ Կախված է կայանի հզորությունից եւ մի շարք այլ հանգամանքներից, կարող ենք հաշվարկել ցանկացողների համար։ Լավ։ Եվ դուք նաեւ բարեգործական ծրագրեր եք իրականացնում, կուզենք այս մասով հա կպատասխանի Սուսաննան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ Սուսաննա։ Կրթության վարակի բարելավման նպատակով Օմ Էներջին հիմք դրեց հայ-լիտվական համագործակցությանը եւ բարեգործական ծրագրի շրջանակներում տեղադրվել են շուրջ թվով 40 արևային կայաններ դպրոցների, մանկապարտեզների, մշակույթի տների համար եւ արդյունքում այս հաստատությունները կարող են խնայել իրենց էլեկտրոէներգիայի գումարը եւ այդ գումարը ուղղել այլ կրթական ծրագրերի զարգացմանը եւ նշեմ նաեւ որ ծրագիրը կրում է շարունակական բնույթ։ Բարի, իսկ ինչ տեսակի սարքավորումներ եք օգտագործում ձեր համակարգերում։ Հիմնականում օգտագործում ենք համաշխարհային բրենդեր, ASOLAR գերմանական վահանակներ եւ կերպափոխիչները Huawei ընկերության, որոնք առաջատար են այսօր թերևս աշխարհում, ապահովում են բարձր ոլորտի էլեկտրոէներգիա եւ չեն վնասում տվյալ օբյեկտների կամ բնակարանների էլեկտրական սարքավորումները։ Ահա, իսկ ինչու ընտրել հենց Օմ Էներջի։ Նախ Օմ Էներջին համալրված է որակավորված մասնագետներով եւ մենք ամբողջ կայանի հաշվարկն ու տեղադրումներ իրականացնում ենք զրոյից մինչեւ շահագործում, սկսած նախագծումից եւ սպասարկումից։ Ապահովում ենք սպասարկման բարձր որակ եւ գին որակ լավագույն համադրությունն ենք առաջարկում հաճախորդներին։
Շնորհակալություն, Գևորգ, եւ այսպիսի մի հարց, իսկ ինչպես ձեռք բերել Օհմի արևային կայան, եթե հաճախորդը չունի նախնական ֆինանսական միջոցներ։ Ամենակարևոր հարցը դեռևս։ Այո, իհարկե։ Սա էլ է ժողովրդական հարց։ Այս պահին Օմ Էներջի եւ մի շարք բանկային ու լիզինգային կառույցների համագործակցության արդյունքում ունենք սուբսիդավորվող ծրագրեր, տոկոսադրույքները սկսած 0%-ից մինչև 6%։ Արդյունքում հաճախորդը չներդնելով նախնական մեծ գումար կարող է այդ նույն էլեկտրոէներգիայի գումարը վճարել բանկին եւ 3-4 տարի հետո ունենալ սեփական անվճար էլեկտրոէներգիայի աղբյուր։ Ես օրինակ ընկեր ունեմ, տեղադրել է, հիմա ոչինչ չի մուծում, նույնիսկ ավտոմեքենան է էլեկտրական եւ այդ ամբողջ այդ սեփական մեծ տունը 0, ոչ մի կոմունալ այդ մասով։ Շատ դուր եկավ ձեր ընկերության կարգախոսը, կարգախոսը այսպիսինը՝ արևը քեզնով արա։ Լավ կարգախոսը։ Ճիշտ է, որովհետեւ արևը բոլորինս է, իսկ այս դեպքում ամեն մեկը կարող է իրանը դարձնել։ Յուրաքանչյուր արևին իրենով անելով միանում եք անաչ էներգիային։ Եվ մեր հարց հյուրին, հա, ուղենք ռուսերենին պետք է անցնեմ։ Արչիլ Զարնաձը, представитель компании Huawei, наш аплодисменты. И такой вопрос: какие достижения имеет Huawei в международной солнечной сфере и какие преимущества имеют инверторы Huawei? Ну, в первую очередь, хотелось бы сказать, что Huawei является мировым брендом и мировым лидером по поставкам и производству солнечных инверторов, аккумуляторов, трансформаторов и подстанций. Для большего понимания наших масштабов надо бы сказать, что 30% всего мирового рынка использует продукт Huawei. Плюс к этому у нас в 170 странах есть офисы, и в Армении тоже, в Армении включительно у нас есть офис. Также у нас работает 200 тысяч сотрудников по всему миру, как в Армении, так и в Грузии, по всей Евразии, Европе, в Америке и так далее. И, по сути, что касается вот преимуществ насчет вашего второго вопроса, в первую очередь, первое преимущество – это надежность и безопасность нашего продукта. Второе – это большая выработка от солнечной станции, потому что продукт качественный, он вырабатывает больше энергии. И, в-третьих, это, конечно же, удобство работы с приложением, потому что вы можете контролировать всю свою станцию нажатием пару кнопок в вашем телефоне одной аппликации. Угу. Даже так. Да. Спасибо. Մի հարց ուղակի, տեսեք, ասում են, որ ինչ որ կարելի է այդ էներգիան կուտակել, չէ՞, հետո ենթադրենք, քաղաքում գնում է հոսանքը, դու ունեն մեզ քո անձնական հոսանքը, թե դա դրա հետ կապ չունի։ Տարբերում ենք երկու տեսակ։ Մեծ power bank դառնում է այսինքն։ Այո, կան երկու տեսակ կայաններ, մեկը զուգահեռ աշխատում են ցանցի հետ, պարզապես դուք կրճատում եք ձեր էլեկտրոէներգիայի ծախսերը, այսինքն հոսանքը զրկվելու դեպքում անջատվում է նաև արևային կայանը, և երկրորդ դեպքում հիբրիդ արևային կայան տեղադրելիս ունենում եք ակումուլատորային մարտկոցներ, որտեղ կուտակվում է էլեկտրոէներգիա և հոսանքը զրկվելուց դա առանձին պետք է ձեռբերել ակումուլատոր։ Առանձին համակարգեր։ Հասկացա։ Եվս մեկ անգամ բարձր ճանապարհով շնորհակալություն ձեզ եւ անցնենք առաջ։ Թեյ դա անգլիական բրենդը ներկայացնում է հատուկ Հայաստանի համար մշակված հայկական թեյերի կոլեկցիան։ Տեսականին բաղկացած է ուրցնանա, չիչխան դեղց և անտառային հատապտուղներ բուրգաձև փաթեթներից։ Թեյերում օգտագործվում է միայն բնական հումք, ալպիական գոտում աճող ուրցնանա և արարատյան դաշտավայրում աճող չորացված մրգեր և հատապտուղներ։ Թեյդա, ջերմացրեք աշնանային երեկոները, թեյդա թեյերի բազմահամ հավաքածույով։